Մինչ մեր վիդեոին անցնելը կուզենայի միանալ Մարսել բլոգ ալիքին։ Ալիքի օգտատերը նկարում է հետաքրքիր պրանքեր եւ չելենջներ։ Միանում ենք Մարսել բլոգ ալիքին, ալիքի հղումը կգտնեք նկարագրության բաժնում։ Նաև կուզենայի, որ միանայիք Top Nice Comedy ալիքին։ Ալիքի օգտատերը նկարում է հետաքրքիր top 5-եր, իր ալիքը տեղադրում զվարճալի հատվածներ Վիտամին Քլաբից, Full House-ից, Քարե Դարդից։ Միանում ենք Top Nice Comedy ալիքին, ալիքի հղումը կգտնեք նկարագրության բաժնում։ Բարև հայեր, իմ անունը Կարո է եւ դուք գտնվում եք Կար Comedy ալիքում։ Այսօր ես կանեմ հարց պատասխան վիդեո, դե ինչ գնացինք։ Նախ 70-ից ավել հարց էին տվել, ու ես չէի կարող այդքան հարցի պատասխանել, դրա համար այդ հարցերը ամենանորմալներն եմ ընտրել եւ արտագրել այստեղ, որպեսզի պատասխանեմ ձեր հարցերին։ Գնացինք։ Մակոնդրան հարցրել է հայ յութուբերներից, ում ես հետևում։ Ասեմ, որ ես հետևում եմ համարյա բոլորին, ես բոլորին եմ նայում եմ։ Գինկ օպրան գրել է, դու ինչով ես մոնտաժ անում, անում եմ այմով ծրագրով։ Խի կոմեդի, եթե վաբշե վիդեոյի հետ մեջ կոմեդի չկա։ Ասեմ, ես իմ առաջի վիդեոն երևի դուք հիշում եք, հովերբորդո վիդեո, այդ վիդեոն դե հումոր էր, ես մտածի, որ այդ վիդեոյից հետո կանեմ միայն հումորով վիդեոներ, տենց հետո բայց հասկացա, որ միայն հումոր չպետք է լինի իմ ալիքում եւ տենց մնաց կոմեդի։ Հետո այնց շատացավ իմ սուբսկրայբերները, տենց էլ չփոխեցի անունը, քանի որ էլ ինձ ոչ մեկ չէր ճանաչի։ Ռավ Աղաջանյանը հարցրել է՝ ազատ ժամանակ ինչով է զբաղվում։ Ազատ ժամանակ նկարում եմ վիդեոներ։ Սարգիս Աղարյան հարցրել է՝ որտեղ ես ապրում։ Ապրում եմ Երևանում, տենց կոնկրետ չեմ կարող տեղ ասել ձեզ։ Pink Show-ն ունի մի քանի հարց, եկեք կարդամ հարցերը։ Քո հոբին, քո սիրած երգիչը, ինչ տեսակի ֆիլմ ես նախընտրում։ One hour later։ Քո սիրած հայ վիդեո բլոգերները, ազատ ժամանակ ինչով ես զբաղվում, քո սիրելի դերասանը, որ 2000 years later։ Որ սպորտաձևով ես զբաղվում, սկսեմ հարցերը պատասխանել։ Քո հոբին, իմ հոբին դա ասեցի վիդեո նկարելն է, ինչ ասացի։ Քո սիրած երգի, ընդ սիրած երգից չունեմ։ Ինչ տեսակի ֆիլմ ես նախընտրում։ Նախընտրում եմ իսկական կյանքի վրա հիմնված ֆիլմ, հորինած չլինի, էլի։ Իմ սիրած հայ վիդեո բլոգերը ասեմ՝ Բիձա եւ Էլմինադանը։ Ազատ ժամանակ ինչով ես զբաղվում, ասեսի վիդեոներ եմ նկարում, քո սիրելի դերասանը, սիրած դերասանը չունեմ, որ սպորտաձևով ես զբաղվում։ 7 տարի պարապել եմ կարատե, բայց չեմ կարողանում։ Ամպեր Ալեքսանյան, պատմեք ձեր մասին։ Հենա պատմում եմ, էլի։ Մանե բլոգը, ինչ հեռախոսով կամ կամերայով ես նկարում վիդեոներդ։ Ես նկարում եմ iPhone 6-ով իմ վիդեոները։ Ֆլիպես քելիներ երբ ես գցելու։ Քանի թեման բացվել է ասը։ Ուրեմն իմ ֆիլմը ամանորիա տենց թեմայով էր, բայց քանի որ ամանորը վերջացավ, ես ամանորից շատ շուտ էի դի սկսել նկարել, քանի որ ամանորը վերջացավ, տանեցիները սկսեցին դե զարդարանքները հավաքել, իսկ առանց զարդարանքի այդ կինոն չէր կարելի, ոնց որ ամանորից դառնում է ամառ կամ եսիմինչ։ Տենց կիսատ մնաց այդ կինոն, բայց եթե այս վիդեոյի տակ հավաքենք 150 լայք, ուրեմն ես այդ կինոն կիսատ, բայց կգցեմ։ Ճիշտ է, որ քո դանակով վիդեոն արագացված է։ Ժողովրդին չգրեք, էլ իմ դանակով վիդեոն արագացած չէր։ Այդ թեմայով ինչ չգրեք, ոքի որ անում եմ, տենց հասկացվում բոլորի մոտ։ Գոհար Մելոյան, քո սիրած գույնը, քո սիրած գույնը, քո սիրած առարկան, քո սիրած առարկան։ Իմ սիրած գույնը, ես երկու հատ սիրած գույն ունեմ, կարմիր ու սև, սիրած գույն, եսի։ Քո սիրած առարկան։ Շատ իմանամ։ Հով բլոգեր Արմենիան հարցրել է՝ ֆուտբոլից ի՞նչ թիմ է սիրում, Բարսա։ Ոնց այսքան սուբ ունես, սուբսկրայբեր, էլի։ Դե ինձ ասեմ, ժողովուրդ, ինձ օգնեց իմ պրանքերը, որ ես պրանքերը չլիներ, ես այսքան սուբսկրայբեր չէի հավաքի։ Սեպոյան Անուշը հարցրել է՝
քանի տարեկան ես, որտեղ ես ապրում, խի ես YouTube-ում։ Ասեմ, ես 12 տարեկան եմ, ապրում եմ դե ասեցի, խի ես YouTube-ում, ժողովուրդ ասեմ, իմ YouTube-ի մտնելը պատմությունը։ Ես որպես չգիտեի, որ այսքան պատմիշիկ կհավաքեի, այնքան որ իմ հավեսի համար էի մտել YouTube, բայց դու հենց այսքան պատմիշիկ հավաքեցի, արդեն սկսեցի լուրջ զբաղվել YouTube-ով, հենց էլի։ Գոքոր գեյմերը հարցել է, ապեր, դու Երևան ես մնում, ապեր, հա ես Երևան եմ մնում։ Տիգրան, ընկերուհի ունես, մենակ անկերց, ոչ, ես ընկերուհի չունեմ։ Այսքանն էր իմ հարց պատասխան վիդեոն, եթե այն ձեզ դուր եկավ, ապա դնում ենք լայք, միանում ենք ինձ կար կոմեդի, դե ինչ լեսում բոլորին, ձեզ հետ է ես կար կոմեդին։